Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 11-ն է և լուսնային 19-րդ օրը։ Լուսինը գույս նշանում է։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ, դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր, հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները։ Օրը փոխվելու հնարավորություն է տալիս։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինեն։ Աշխարհը ղեկավարում է շատ ծանր էներգիա, որը բացասաբար է անդրադառնում մարդու վրա։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ, հեշտ է ընկնել ուրիշի բացասական ազդեցության տակ։ Այսօրը ավելի լավ է ավելի քիչ մարդկանց հետ շփվել, չպետք է որևէ նոր գործ սկսել, չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ առաջանալ, տհաճ իրադարձություններ նույնպես։ Փորձեք զսպել ձեր հույզերը, հուսափեք զայրույթից, գրգռվածություններից, ինչ-որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ 19-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ սարդ և ցանց։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ սատանայական օր, ծանր օր, հղիություն և բեղմնավորում։ Այս օրը բեղմնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորթ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօրը ծնված մարդն ունակ է անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է տունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչ ուտում եք։ Սանրվածք։ Անցանկալի է, կարող են առաջանալ հիվանդություններ։ Կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա։ Կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, նաև կցավեն հոդերը և ոսկորները։ Մազերի ներկում։ Եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք դա դիմաց գոնե մի քանի թել։ Սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես և աշխատանք։ Ուղևորություններ խորուրդ չեն տրվում, չի կարելի պարտք վերցնել և այսօր պարտքը վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրը ձեզ բիզնես առաջարկություններ անեն։ Անձնական կյանք։ Անցանկալի ամուսնանալ, պայմանագրեր կնքել, նոր բիզնես սկսել։ Բացարձակապես անպատշաճ օր նոր ծանոթությունների և մտերմության համար։ Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենա, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ։ Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ։ Մոմը ձեռքին պտտեք տան մեջ ժամացույցի սլակների ուղությամբ։ Հունվարի 10-ի գիշերը 11-ի առավոտյան իհարկե տեսած երազներն իրականանում են։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Լուսինը գույս նշանում է։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը և պարտականություններին։ Կարող են մի փոքր ավելանալ վեճերը, քանի որ կարող է ավելի շատ ուշադրություն դարձնեք մանրուքներին։ Եթե զգում եք, որ ամեն մանրուքի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսզի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առևտրականների, բժշկական ազնակազմի, մանկավարժների և լրատվամիջոցների համար։ Նաև բարենպաստ է քննությունների և գիտաժողովների համար։ Կակտիվանա առևտուրը, կարող եք հնարավորինս շատ վաճառք անել այս մոտակա 3 օրը,
Ուշադիր եղեք, երբ ձեզ ժամադրության կհրավիրեն, քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Նաև զգուշ եղեք արտահայտություններում։ Կարող եք այս քանի օրը տարօրինակ հոտեր զգալ, դա նորմալ է, հետո կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել։ Եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղղել։ Կարող եք հեռացնել գործնուկները կամ որոշ մսագնդել։ Եկվորյակներն ու աղեղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Գշերկները պետք է նոր կոսմետիկայից չօգտվեն։ Գույսերը պետք է չտրվեն մանրուկներին, եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Իսկ մնացածի համար նորմալ օր է։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորույթներ այս 3 օրը մի փորձեք, ոչ մի կոսմետիկա։ Կարող եք մանիկյուր և պեդիկյուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ ձեզ համար նոր միջոցներով։